մենք ուղիղ եթերում ենք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, մեզ կարող եք հետևել հայլի.մի YouTube-յան էջում և ոչ միայն այս էջում, այլ էջերում ևս։ Իմ հյուրն է Հայկազուն Ալբերտյանը, բարև ձեզ, պարոն Ալբերտյան։ Բարև։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հրավերը Գառնան հետ միասին քաղաքական դաշտի տիրույթում ինչ-որ փոփոխություններ են տեղի ունենում։ Միայն մեծ բան կա, վախ և մտավախություն կա, որ դե Գառնանը գիտեք, միշտ ոգևորություն, նոր կյանք, ինչ-որ այսպես ալիքներ են գալիս, Գառնանային ալիքներ, արևի ալիքներ են գալիս, մարդկանց մեջ հույզեր ու ողոգնդվզում ավելի ցայտուն է դառնում, և ինչ-որ իմաստով բնական է, որ այս ամեն ինչը սկսվեց, հրապարակ են դուրս եկել մարդիկ, ազատության հրապարակ, ինչ-ինչ ուժեր, պարոն Վանեցյանը նախաձեռնեց, այլոք ևս այսօր այնտեղ են, առանձին են կարծես թե գործում, բայց ակնհայտ է, որ նպատակը մեկն է, կարծես թե, չէ, այդ իմաստով համաձայն ենք, որ նպատակը մեկն է։ Դուք նաև Հայ Հեղափոխական Դաշնակցության ներկայացուցիչն եք, ես վստահ եմ, որ այս ամեն ինչի մեջ իր մասնակցությունն ունի, համենայն դեպս երեք չէ առաջ օրը, երեք հրապարակում մենք տեսանք Հայ Հեղափոխական Դաշնակցության ներկայացուցիչներին, անշուշտ իրենց ներկայությունը աջակցությամբ է, սա ինչ-որ մի բան է։ Բայց կա մի մեծ մտավախություն, որովհետև մի հատ ծանր բեր շարունակում է մնալ ընդդիմության ուսերին, 17 այդ ուսակցությունների, որ կազմակերպեցին, որովհետև այդպիսի մեծ ցասում բողոք ընդվզում վիրավորանք, որ կրում էր գիտակից և շերտը հայ ժողովրդի, որ դուրս եկավ դիմադրության, դա այդ ցասումը, այսպես ասած, թաղեցին այս ուժերը և չկարողացան այնպես մոբիլիզացնել, որ ազգակործան պատուհասին, որ պատմության մեջ այսպիսի մեծ ավետ հայ ժողովրդի գլխին չէր վերել, ինքը շարունակում է մնասա մեր առաջին հերթին այդ ուժերի, որտեղ մոբիլիզացիան բանը իրենց ձեռքում էր, առաջին հերթին այդ ուժերի խայտառակություններ, հետո մնացած հատվածի և նաև հայ ժողովրդի խայտառակություններ, որովհետև պատմության մեջ ազգակործան պատմություն, ազգակործան պատուհասը այս կամ այն կերպ համաշխարհային պատմության մեջ մնալու է, թե ինչպես կարելի է տանել պատերազմի կործաններ, կապիտուլացիա փաստաթուղթ ստորագրել և մնալ իշխանության։ Ինչ հույս կա, ինչ երաշխիք կա, որ այս անգամ այդ ցասումը չեն պարպի, մարեն և այս ազգակործան պատուհասը, ինչպես չգիտեմ դու տեղակի թե չէ, Եղեգնաձոր, որ թեքվում ես այդ ձախ այդ ճանապարհին, բարձր դրոշակը, երեք օր Հայաստանի դրոշը իջեցրել են։ Առաջին նա խորթյուրն էլ մեր շատ ճիշտ նկատեց, Արցախի դրոսը առաջին իջեցնողը եղել է ինքը, երբ որ Արցախի նախագահ եկան առաջին հանդիպումն էր ազգակործան պատուհասի հետ, դրոշը չկա։ Այս մարդը եկել է տարբեր տեղերից մեր երկու հանրապետությունների դրոշը իջեցնելու, և եթե իրեն չկանգնեցնեն, կանխեն իր այդ այլանդակործունեությունը, վստահաբար այդ դրոշը իջնելու է նաև հանրապետության հրապարակից։ Եթե ինչ-որ մեկը կասկածում է, ես չգիտեմ, եթե ինքը ասենք եւս մեկ տարի մնա իշխանության։ Խնդրեմ, այս անգամ ինչու պիտի հաջողի եւ ինչ նախադրյալներ կան, ինչ կերպ եք տեսնում, ինչ ճանապարհներ, ինչպես։ Շատ հարցեր տվեցի, դուք ազատ խոսեք բազմաբուծյալ։ Նախ ասեմ մի բան, իհարկե, որ ասում են ժողովրդի ցասում չափազանցված է։ Ժողովրդի մեջ մի շերտ կար, անպայման զայրացած էր, բրդոված եւ դուրս եկավ։ Բայց ցավոք սրտի ես ուշադիր հետևել եմ ամենածանր օրերին, նույնիսկ 40-50 հազարից չանցավ այդ ցույցի դուրս եկողների թիվը, և այդ ցասումը, եթե ուժեղ լիներ, ժողովրդական լիներ, նաև կսրբեր, կտաներ ամեն ինչ, ոչ միայն Նիկոլին և այս կապիտուլյան իշխանության ու ԿՊԱԿ-ն ամբողջ ողմակին, կսրբեր կտաներ նաև այն մարդկանց, որոնք իրենց չեն առաջնորդել, այդպես բան կա, դա ցասում չէր, դա հիասթափություն էր, վրդովմունք էր, զայրույթ էր, ամեն ինչ էր, բայց շատ քիչ մարդկանց մեջ, ասա ինչու, շատ պարզ պատճառով, որովհետև քո ասած ցասումից հետո եղան ընտրություններ, և այս ժողովրդը գնաց և ընտրես նորից նույն իշխանություններին, իսկ 1 միլիոն մարդ տներից դուրս չեկավ, նրանց բոլորովին չէր հետաքրքրում այս ամենը, այսինքն համաժողովրդական ցասումի մասին խոսելին չի կարող։ Ես գիտակից շերտի մասին եմ խոսում, և քիչ չէին, եթե դուք գտի ունենաք, որ… Այո, ես էլ, այո, ես էլ հենց այդ մասին, ես, այո, մի 40-50 հազար է լավ է, չէ, ես ինչ եմ ասում, լավագույն, այդ նախընտրական միտինգ է ասենք, չէ, նաև դու ընդունի, որ դա ամբողջ Հայաստանից էր, իսկ նոյեմբերի
թղթից իննից ստոր հաստա թղթի ստորագրումից հետո չելա ինչ են ասում սովորաբար այդպես բառեր չեմ սիրում, բայց հասկանալի է մարդկանց կրիտիկական զանգվածը։ Այդ բառերից ես արդեն վատանում եմ։ Չէ, ես էլ։ Միտեսեք արդարացնում են իրենց այդ բառերը։ Չէ, բայց նայի, հենց հետ եմ ասում։ Բայց բոլոր դեպքերում, տես, ես տեսել եմ այդ շարժում, որ կարող սրբեց ամեն ինչ տարավ, կոմունիստական իշխանությանը տարավ նույնիսկ։ Այն ժամանակ խոսքը կես միլիոնի մասին էր, օրինակ ասենք, Երևանում ստադիոնի մոտից ամբողջ պողոտան, Օպերայի հրապարակով մինչև Հանրապետության հրապարակ, Մատենադարան, Կինոն Նաիրի, ասեղ կծելուտեղ չէր լինում, այդպեսի միտինգներ էին լինում, 3-400 հազար մարդ էր. Դա մոռացեք, դա ուրիշ բան է։ Շատ լավ, Նիկոլի ժամանակ ինչքան միտինգներ էին լինում, ասեղ կծելուտեղ չէր լինում հրապարակում, հիշում եք։ Այսինքն, ես ուզում եմ ասել, որ ինքս անձամբ արդեն տեսնելով ինչ չափի մարդ են, հույս չէի կապում, հասկանում էի բոլորին եւ գիտակից զանգվածներին, բան ինչքան էլ գիտակից զանգվածները ուզում են դժգոհեն վերև էլ դուրս գան, եթե դրանք չունենան ժողովրդական լայն զանգվածների աջակցություն, մեծ գործեր անել չեն կարող, սա իր հերթին։ Մյուս կողմից այո, նաեւ այդ 17 կուսակցությունները չկարողացան մշտապես ձեռքը զարկերակի վրա պահել, օրինակ ասենք ժողովրդին տուն բաց թողեցին, տուն թողին, ուղարկեցին տուն, պետք է գիտես ինչպես, նման դեպքում չեն տուն թողնում։ Եվ ոչ թե հրապարակում հերթապահություն են սահմանում, այլ նստում են, կանգնում և անընդհատ կոչանում, ուղարկում իրենց մարդկանց, Հանրապետության բոլոր գյուղեր ու քաղաքներ։ Եվ հիմա հեռախոսքը, փաստը, փառքը ասում, ինչպես են անում, լայվ են ասում, ինչ են, բոլոր հետ կարելի էր կապվել, ամբողջ Հանրապետությանը, գիշեր, ցերեկ, 2-3 օր անընդհատ ժողովրդին հրավիրել հրապարակ և ապահովել հրապարակի ժողովրդին ինչ ժողովրդի ինչ որ գործնական քայլեր, այսօր էս անել, վաղեն անել, էս ժամին էս անել են, այսինքն անընդհատ զանգվածը մեծացնել դժգոհողների, դա չեղավ, դա չեղավ։ Հիմա ուրիշ մարտավարություն են ընտրել։ Լավ է, որ բան եք անում, ինչ գրիտ ասում եք, որ ինչը պետք է արվել։ Այո, ես ասում եմ, չէ, չեղավ, ինչ, ես երկուսն էլ, դու տեսնում ես, որ ես մշտապես ասում եմ, այն ինչ մտածում եմ, եվ չեղավ մեծ զանգվածային դժգոհություն, եղածներ չկարողացան, եղածներ, որ 40-50 հազար են, այո, չկարողացան մեծացնել, որ կարող էինք ինձ թվում, աշխատանք էր պահանջում, ես կարծում եմ, չի կարելի նստել սպասել, թե 300 հազար մարդ ինքնուրույն կհավաքվի, այդպես չի լինում, սովորաբար։ Ամենածանր պահին էլ չէր լինում, օրինակ ես հիշում եմ, թե Արցախյան ազատամարտիորերին նույնպես ինքնուրույն չէր լինում, անընդհատ Ղարաբաղ կոմիտեներ էին ստեղծվել, բոլոր տեղերում, բոլոր շրջաններում, հիմնարկներում, գյուղերում, օրինակ ամեն մի հիմնարկի մեջ, ամեն մի գործարանում կային Ղարաբաղ կոմիտեի կոմիտեներ տեղական, բոլորիդ կոչ էր արվում հեռախոսով իրիկունը, վաղը ինչ պետք է արվի։ Հրապարակներից կոչը ուղարկվում էր, բոլորը ժողովրդին հանում էին ոտի իրենց շրջաններում և բերում, այսինքն այնպես չի, որ ժողովրդը հանկարծ քնից արթնացավ, ասավ ես որ ելնեմ գնամ, այդպես չի լինում, ժողովրդը այդ հեղափոխությունները կազմակերպական մեծ աշխատանք են պահանջում, զանգվածներ ոտի հանելը, ուղորդելը, կազմակերպելը, նպատակի տանելը աշխատանք է պահանջում, տեխնոլոգիաներ ունի, գիտեք, դա գիտություն է։ Ես կարծում եմ, որ ընդդիմությունը նաև այս պայքարի ընթացքում ահագին փորձ ձեռք բերեց, սովորեց։ Եվ հիմա, ինչքան հասկանում եմ, աստիճանաբար ժողովրդին տաքացնելու մարտավարություն են ընտրել, հերթափոխով այսպես։ Եվ հույս ունենանք այս անգամ կստացվի, որովհետև այս անգամ ոչ միայն կստացվի, որ ասենք մարտավարությունը փոխվել է և որոշել են մնալ, պայքարել մինչև վերջ, այդպես է երևում, այլ նաև բացահայտվեցին բոլոր անհայտները։ Օրինակ, Նիկոլը պարզ ասաց, որ ես սխապել եմ, էլի ես էր սպասում, ես դարա այդ ժողովրդին կոտորեցի, հենց են հենց, ինչպես իր տիկինն էր ասում, հանում ոչնչի, որպեսի ուրեմն ինչ անի, չգիտեմ, հասկանալի, ամեն ինչ, այլևս չկա գաղտնի բան, որ հայտնի չէ ժողովրդին։ Եվ իշխանության գալը, եւ որ իրենք դրածույ են, եւ որ իրենք ծրագիր են իրականացնում հատուկ, եւ որ իրենք պետք է տարածք Արցախը հանձնեին, եւ որ Հայաստանից ունեն հանձնելիք տարածքներ, եւ որ Թուրքիայի եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն են ընդունում, սա սահմանային պահանջ չունեն, որ աստիճանաբար հրաժարվում են ընդհանրապես ցեղասպանության պահանջատիրությունից, չկա իրենց գործունեության մեջ 4 տարվա, այդպիսի խնդիր չի դրված։
Թուրքիայի հետ անհերանկար բանակցությունները, որոնք իրենք սկսել են, ի վերջո խարսխված են անձնատվության փիլիսոփայության վրա, հանձնվելու, պարտության փիլիսոփայության վրա. Այս ամբողջը արդեն ակնհայտ է, դրա համար ես կարծում եմ, որ այլևս ոչ ոք չի կարող ասել, որ դուք լավ չհասկացաք, այդպես չեր ուզում ասել, նույնիսկ ամենամոլերանտ, այսպես ասենք, Նիկոլական արդեն լսեց, այլ բան է, որ կարող են մնալ մելի մոլերան Նիկոլական, բայց արդեն գիտի, լսեց իր տիրոջ խոսքը։ Այդ չունի ինքնախապեյության։ Չէ, նա ոչ թե խապեյություն է, չէ, ոչ թե արդեն ինքնախապեյության խնդիր է գալիս այստեղ, այսպես է, ուզում եմ, որ այդպես լինի, Արցախ տալու ենք, ուզում եմ, այո, նա իր պատգամավորները չեն ուզում, այո, տալու ենք, բայց չենք անելու, սխալ էր, են ով է, Ջանգիրյան են չէ, Վիգեն Խաչատրյան, ով է ասում, որ են ժամանակ սխալ է, Արսենյանը, Արանց Ամաչինը, դրանք բոլոր Արցախյան շարժման վրա են մարդ տարել, այսպես ասեց, այո, բոլորը, հայաշեն, ինձ հետ եմ ասում, դրանք բոլորը, Սովետ կոմունիստական իրավանից հրաժարվել է, դարձել է հրաժարական, բա ոնց ինչ, շարժման մեջ են չէ, դրանք բոլորը ոչնչությունից ինչ-որ բան դարան Արցախյան պահանջատիրության։ Բայց նկատեք, Արցախ բառն էլ երբեք չեն օգտագործում։ Արտեղ Ղարաբաղ, չէ։ Այո, միշտ, միշտ։ Այո, բա ոնց, Ղարաբաղ, թուրքացնում են, չէ, մենք անդադար պայքարում ենք, որ Չէ, որ սրանից քանի դա իրենց իշխանության գալուց առաջ արդեն օրենքով պետության անունը հայերեն տարբերակը նույնպես պետության անվան ընդունվեց սավանադրորը, Արցախի հանրապետություն, դա էր մեկ արդեն աստիճանաբար հայացնում էինք ոչ միայն տարածքները մեր գիտակցությունը քաղաքական, որ մենք քաղաքական ուժ ենք, քաղաքական գործոն ենք և մենք կարող ենք ինքնուրույն քաղաքականություն վարել։ Սրանք եկան և ոչ միայն հողեր տվեցին, տարածքներ տվեցին, ամենամեծ վտանգներն էր, որ ժողովրդի մեջ ներարկեցին այն մտայնությունը, որ մենք ինքնուրույն ոչ մի բանի ընդունակ չենք և պիտանի չենք, սա է վտանգավորը, այսինքն տարածքները կարելի է հետ բերել, բայց ոչ այս գիտակցությամբ, հիմա մեր առաջնային խնդիրը պետք է լինի այս գիտակցությունը փոխել, որ մենք կարող ենք իրավիճակ փոխել, մենք և մինչև հիմա ինչպես էինք ապրում, Արևմտյան Հայաստանը պիտի հետ բերենք այդ գաղափարով, բա մեր երկերը ոտից չէին ծնվում, դեռ ճամփա ունենք, պիտի 15-22 մեր ամբողջ ժողովուրդը, չէ, Արցախի հողը մեր ձեզ սպասում և այլն, սրանք բոլորը մտածողության, ժողովրդի մտածողության արտահայտություններն են, փակվում են այս մտածողության պատուհանները, ոչ մի ճամփա չունենք, ոչ մի տեղ չենք գնում, ավելին, պարզվում է, որ Հայաստանից էլ դեր տարածքներ ենք տալու, և այլն և այլն, և այնքան ողորմելի այս մտածողությամբ, այս մար այնքան ողորմելի, ասում եմ, եթե միջազգի հարց լինի, մեր տարածքային ամբողջականության հարց կդրվի, նոր ես հասկացել, ես ոնց հասկացել, հաստատ ինչ-որ մի բան էլի մտածել, Քոչարյանը ճիշտ էր ասում, Քոչարյանը շատ բաներ ճիշտ ասում, որ դու այդպես էլ չհասկացար, և շատերն էին շատ բան ասում, որ դու այդպես էլ չհասկացար, և էլի փորձում է կամուրջներ գցել, սա սատանայից մի օր շուտ ծնվածների շարքում է։ Ես հոգեբան կար ասես, բոլոր գործողությունները սատանիստական և ես դրանց բոլոր գործողությունները մի ֆիլմի մեջ լուսնի արյունոտ լուսնի առեղծվածը, որ չգիտեմ նայել ես է ցուցադրվեց, ընդ որում հարություն անարեց, 5-րդ ալիքը ցուցադրեց, ենտեղ ես սրանց մեկ առ մեկ մեկնաբանել եմ այդ ֆիլմի մեջ, սրանց և ընդեղ Կարինեն Ալչերջյանը կար, սրանց բոլոր սիմվոլները սատանիստական, որը ինչ է նշանակում, մենք առիթ չենք ունեցել խոսելու, չենք խոսել, մեկ առ մեկ, են որ նույնիսկ Արագածից սպիտակ ձյուն բերեցին ամառը, չէ, սպիտակ և սևի բաժանելու, մեքենաներով բերին իրենք սպիտակ հագած, և այլն, սատանան։ Իդեպ, կարելի առաջարկություն անել, այդ սատանիստական ինչ-որ կար դուխով դրանք բոլորի մասին մեր հրապարակ ու այրել, ով որտեղից որ գտնում, հա վրան գրած դուխով փիլիսոփայության և քաղաքականության ոչնչացումը, այրումը,
Դրանք էլ կլին, դրանք երկրորդական արդեն գործողություններ են, որ կլինի ձևի համար, բայց չեմ ուզում, որ դա իրանց ծեսին նմանվի, դագաղման տալու, չգիտեմ ես անելու, հե, հիշում ես դագաղման տալու, Չէ, դրանք սիմվոլիկայի, խորտանը, բամթյան վրա են աշխատում միշտ, այլ էր սատանիստներ են, իրենց ընտանիքներով, տներով, պաշտամունքով, ամենով, Սատանիկ կարևորագույն պայմաններից մեկը, որակներից մեկը, որով ինքը անճանաչելի է սկզբից դառնում, դա կերպափոխվելն է, ստելը։ Նա ներկայանում է այլ կերպարանքով։ Այդ կերպարանքը ստեղծում է իր խոսքը, իր բառը։ Ասում է, ես հեշտակ եմ, հեշտակի կերպարանք է առնում, նախ է որոշ բառով։ Եկավ, 4 տարի ստեց, Սատանա սա է։ Հակառակ 4 տարի ժողովրդին ստեց, վերջապես շատերը իհարկե հասկանում էին, բայց իր ամենամոլերատ հավատավորներ, վերջապես էլ չեն կարող ասել, Արցախը չի ուզում, դա խափում էին, դա ասաց, պարզ ասաց, նույնն էր սպասվում. Այսինքն նա ասաց, որ առանց դրա Շուշին ու Հադրութն էլ էր պայմանավորվել տալու, մի բան, որ ինչքան ուզում է մեղադրել նախորդներին, նախորդների որևէ բանակցության մեջ Շուշի ու Հադրութի հարց չի եղել, չէ՞։ Այսինքն ամեն ինչ ավարտվեց, այս ուրեմն ավարտված է, այս տեսարանը, վարակույրը փակվեց։ Կարծում եք։ Այս տեսարանի վարակույրը, այլևս լրումին հասավ, պարզ ասաց, որ տալու էինք, մինչև հիմա երբեք պարզ չէր ասել, խափում էր, սրաներ մեղավոր ընտրում նրան, ես պատասխանատու եմ, կամ մեղավորը չեմ, առաջի մեղավորը չեմ, երկրորդն եմ, երրորդն եմ, չորրորդն եմ, պարզվեց, որ եւ պատասխանատուն, եւ մեղավորը միայն ինքն է, մյուսները իր կամակատարներ են, ինչ են, այ բան կա, չէ, հիշում ես, ներկայացում կար, Սատանայի կամակատարներ, այդպես էլ ինչ ներկա կամակատարներ են, սրանով ավարտվեց այդ շրջանը, հիմա սկսում են նոր շրջան, թակա բոլորը արդեն տեսան, որ ինքս բացահայտ կերպով հանձնել է, այլևս կարծիք, հիմա երկրորդ շրջանն է գալիս, իշխանությունը այլ ճանապարհներով պահելու, հիմա ես մտածում եմ, ինչերի պետք է դիմի իշխանությունը այլ ճանապարհներով պահելու, չգիտեմ ինչերի, բայց ինձ թվում է, մտավախություն ունեմ, որ նման նողկալի, գարշելի փիլիսոփայության կրողները ազգադավ, ազգակործան փիլիսոփայության կրողները իշխանությունը հենց այդպես չեն տալիս, ես վախենում եմ, որովհետև իրենք սովոր են նաև արյուն հեղելու, մարտի մեկի դեպքերը հիշի, իրենք չէ հեղեցին արյունը, հիմա ես վախենում եմ, որ հանկարծ գնալուց առաջ, ես գիտես ինչի համար, ինքը որ եկավ, գիտեր, որ երկիրը չէ, հազար ու մի խնդիրներ ունի, իր գալուց հետո ինչն է ուժեղացել երկրում միայն, ոստիկանությունը, վերջացավ, ոստիկանությունը, հատուկ ծառայությունները, դրանք հենց այնպես չեն ուժեղացվում, դրանց աշխատավարձները հենց այնպես չեն ուժեղացվում, այսինքն այնպես չի, որ ները եկավ եւ իր գործը արեց, կհեռանա, դեռ չի ինքիչ, ինքը գնալուց առաջ անպայմանորեն գնալուց առաջ, այո, այս մարտը արյունարբույ է, մարտի 1-ից սկսած արյուն հեղեց Արցախում հազարավոր հայերի եւ գնալուց նույնպես սա առանց արյան չի, ինչպես կասեցնել, ինչպես կանցնել, ես չգիտեմ, կարելի է, ինչ որ արվում է, այո, կարելի է կանցնել, արդեն դա պետք է նստեն, հիմա այստեղ խոսելու բան չի, բայց մենք խոսում ենք հնարավորության մասին, որ նա արյուն թափելու հնարավորություն ունի եւ նախապատրաստվել է դրա, եւ դիպուտյունը եւ բոլոր այդ ուժերը, պետական, չգիտեմ, քաղաքական, նաեւ պետական շատ ծառայություններ, կարույսը պետք է գիտակցեն, որ նա գնալուց առաջ արյուն թափելու հնարավորությունը ոչ մի չի ունենում, եթե գնալու է, ստափվել է, եւ ոստիկանների, եւ անվտանգության ուժերի, եւ այլն, շատ զգոն եղեք, այս երկիրը մերն է, նա արյուն թափելով կգնա, դուք պետք է կասեցնեք, մենք բոլորս պետք է կասեցնենք, բայց այստեղ առաջնային պետք է լինի այն ուժերի դերը, որոնք կփորձեն իրենց մեղքերը ինչ-որ բանով քավել, այո, չթողնել արյուն թափելու և չթողնել հեռանալու երկրից, որովհետև հեռանալուց հետո սկսվելու է դատը, դատավարությունները, մեկ դատավարություն չէ դա,
անհատների մասով դատավարությունների շարք կլինի, բայց լայն առումով դա կլինի մեկ դատավարություն։ Դե բա պարզ է, չէ՞ թե մարդն ասում է, չգիտեմ ինչ են անելու կամ դատելու են, պարզ չի, որ այդ մարդը ամեն ինչի գնալու է։ Հենց դա գիտի։ Ճանաչելով Նիկոլին, ասելով չէ, դա գիտի, այսքան ժամանակ ասել են, իրան ասել է, գիտի, ասչասես էլ դա գիտի, նա այնքան ավերածություններ է գործել, այնքան ցավ է պատճառել ժողովրդին, մարդկանց, երկրին, այնքան կործանարար է եղել դրա ամեն մի քայլը, որ շատ լավ գիտի, իրեն ներում չկա։ Դա լավագույնն է, ես ուզում եմ, բայց հանկարծ փորձանք չպատահի, դա լինի, որտեղ սա շատ կարևոր է քաղաքական իմաստով, երկրի ապագայի իմաստով, բոլոր առումներով, մենք մի օր վերջապես ՀՇ-ի դատը չարեցինք այսօրի դնքան, մենք կասեցնելու համար գործընթացը ՀՇ-ի այս այլասերված տարատեսակների դատը պիտի անենք, այլ երկրից։ Շատ լավ, տեսեք, 2018 թվականին Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ամսի 23-ին հրաժարականի մասին, որ չի ուզում ցնցումների լինի, դա շատ կարևոր օր է, հա, ապրիլի 24-ը, եւ այսպես իրականում իշխանությունը տվեցին հետո այն մարդկանց ձեռքը, որ ովքեր բացեցին երկրորդ անգամ հայոց ցեղասպանության դուռը։ Հիմա այսպիսի խոսակցություններ կա, որ ամեն ինչ արվել ջահերով երթ է լինելու, հեղափոխական դաշնակցությունը դա կանի, բայց նաև այսպիսի ներքին քննարկումներ կա, որ այդ օրը որևէ գործողություն չի լինելու, որովհետև դա շատ կարևոր օր է, սուրբ օր է, պետք է փոխել եւ այլն եւ այլն, բայց մյուս կողմից կներեք, ես չգիտեմ, այդ քննարկումներին դուք մասնակից եք, տեղյակ եք եւ այլն եւ այլն, եթե այդ օրը կրկնվել է եւ ամեն ինչ արվում է այս իշխանության կողմից, մի պարզ բան, եթե այս մարդը տալիս է հրապարակային, հայտնում է նրա մասին, որ Արցախը պիտի լինի Ադրբեջանի տակ, կկներեք այսպես թե այնպես ցեղասպանություն է հետևաբար, արդյոք պետք է այդ ամեն ինչը դնել, այդ ամեն ինչը դնել մի կողմ, այդ ձևեր չթափել, հենց կոչվում է, եթե իսկապես այդպես է մտածում հայ հեղափոխական դաշնակցությունը, այսօր այսպես, ամեն օրը կարևոր է, ամեն օրը պիտի այդ վերջին գործողությունն ու քայլն, եթե մոբիլիզացիան այդ օրն էլի, ուրեմն այդ օրը օգտագործենք։ Անշելա ջան, ջայերով երթը չխառնենք դրա հետ, որովհետև ջայերով երթը ներեգություն, տարիների ավանդույթ է արդեն ձևավորված, դա երիտասարդներն անում են այլ բանը, չէ՞, հիմա ջայերով երթը ուրիշ ծրագրերի մեջ չմտցնեն, ինչու, որտեղ դա պետք է կատարվի, դա կատարվի, բայց եթե այսօր երխտիրա ազգին մեջ չլինի, ես ուրիշ բան եմ ասում, դա միշտ գնում է ուղի հասնում է ծիծեռնակաբերդ, մեր նահատակները դիրեց սուրը պատվո դուրքը տալիս են եւ գալիս, հասկանալի է երիտասարդները, դա պետք է լինի անկախ ամեն ինչից, թե ընթացքում զուգահեռաբար ինչեր կլինի, ժամանակը ցույց կտա, բայց չասենք, որ դա գնալու է եւ այլ, հիմա մենք նախորդ չասենք, բայց եկեք մենք նախորդ, այսինքն դուք ուզում ես, որ նախորդ խոսենք, որ ոստիկանությունը ջահերով երթի դեմը դա հենց տեղում փակի, ուզում ասել հանկարծ որևէ մեկի մտքով չանցնի, որ եթե այդ պահին մոբիլիզացիան ներսալնելու են ալինելու, ինչ որ բաներ չարվի, Անժելա, ես ուզում եմ, որ այդ մոբիլիզացիայի խնդիրները ես ու դու կամ մեկ ուրիշ այստեղ չքննարկենք, ոչ թե նրա համար, որ չի կարելի, այլ որովհետև չգիտենք, դրա համար կա ընդդիմության ղեկավար մարմին մի քանի կուսակցություններից բաղկացած, որոնք եթե ծրագրերել ունեն, ապա այդպես չեն մեկից, նրանք անհրաժեշտության պահին կհրապարակեն եւ կդիմեն ժողովրդին, առայժմ չի ասում, մենք քանի որ սա հարթակ է, որտեղից նաեւ կարծիքները հնչում, միջոց է, եթե ինչում ասենք, որ պետք է հանկարծ, տեսեք, մի անգամ այդպիսի մեծ խալ թույլ տվեց Սերժ Սարգսյանը, մտածելով որ 24-ին չգիտեմ ինչ-ինչ եւ հրեշների ձեռքա փոխանցեց իշխանությունը, որ ցեղասպանություն արեցին, հիմա մենք էլի չասենք, գիտեք, այսպես էլ 23-ին հրաժարական տվեց ինքը, չէ՞, այո, այո, ասելով որ 24-ին պետք չի, չգիտեմ, այսինքն շատ խորհրդանշական էր, 23-ին հրաժարական տվեց, ըստ էության 24-ին իշխանությունը անցավ դրանց, Կարեն Կարապետյանին, բայց իրականում չէ, նրանց, հա, նրանց անցավ, որովհետև Կարեն Կարապետյանը երբ որ դարձավ վարչապետ, նա արդեն ի վիճակի չէր կասեցնելու փլուզումը, երկրում տիրություն էր անում, նա ասաց, ես սխալ եմ, Նիկոլը ճիշտ, սխալը գնաց, ճիշտը մնաց, ըստ նրա իշխանությունը իրենք էին, վերջ, այսինքն 24-ը մի ցեղատ երկրորդ ցեղասպանություն, այո, ճիշտ ես ասում, չէ՞ դեմ ասում, հիմա երկրորդ ցեղասպանության սկիզբ դրեց, այո,
Հիմա տեսնենք թե ինչպես պետք է նկատի ունենան մեր գործիչները, թող նկատի ունեն, եւ ինչ որ ձևեր չթափեն։ Այդ օրը չգիտեմ, սա է, այն օրը չգիտեմ։ Այո, որովհետեւ այդ նայ, երբ որ այդ օրը պետք է, այ որ օրը խնդիրը հասունացավ, մենակ մի բան, այդ օրը պետք է անի։ Ես չգիտեմ, դա կնի 23-ին, 24-ին թե 31-ին։ Ճիշտ է։ Կամ 30-ին, ապրիլի 31-ին չունի։ Խանգարում ոչ մի բան չպիտի լինի։ Թե ունի ապրիլի 30-ին։ Չգիտեմ, ոչ մի այդ բաթխվարների օրը։ Դա իրանք գրել են, չէ՞։ Օրը չէ՞ մի հատ ինչ որ։ Քաղաքացու օր ունեն, ինչ ունեն, որ Երևանի կենտրոնի խորովածին ամեն մարդը։ Քաղաքացու օր ունենալու համար նախ պետք է քաղաքացի ունենալ։ Նրանք ոչնչացրին հայոց հայ քաղաքացուն։ Դարձրին ողորմելի մի զանգված, որը չգիտի անելիքը, չգիտի ինչպես իր վիշտը արտահայտի, ողբը ցասում է զայրույթը, ուրախությունը, դա քաղաքացի չի, դա գներից, օրվա գներից եւ աշխատավարձի չափից ու թոշակի չափից կախված մի բիոզանգված է։ Այդ տեսեք ինչ կարևոր բան ասացիք, պարոն Ալվրդյան, հիմա ուզում եմ վերջին հարցը տալ, այդտեղ երբեմն հնչում է միացում, ես ասեմ այդ բառը այսպես թե այնպես ասոցացվում է առաջին նախագահի այդ շարժման հետ։ Ես նաև ձեր կարծիքն եմ ուզում լսել, արդյոք ճիշտ բառ է դա այդ իմաստով, որտեվ հետո այդ ուժերը մենք տեսանք ինչ արեցին, ինչպես էս ամենը, դուք էլ ճիշտ նկատեցիք, այ որ իրենց դատավարությունը լիներ, գուցե այսպեսին չլիներ։ Սա մեկ է, երկրորդ կարևոր բանը հարցի շարունակությունը։ Տեսեք, ասում եք Արցախի հարցը, Արցախը տալիս է, մենք էլի առաքյունացնենք միասին, հասա քննարկելու։ 20 տարի շարունակ եմ ավելի հետ այդ նույն մեր մատանշակ ուժերը հհացին ՀԿ Արցախյան բանակնաց, չէ՞, կոնկրետ քարոզ, քարոզ չէ, կոնկրետ գործողություն, քարոզ է, գործողություն է, եւ քաղաքականություն է գնաց։ Այո, եւ քաղաքականություն է պիսի, եւ հիմա մտածել, որ եթե մենք ասենք Արցախի խնդիրն է, մարդիկ այսպես 80-ականների վերջին 90-ականների ոտքի կանեն, կներեք, սա կամ ապուշություն է, կամ միամտություն է, որովհետեւ ջարդված, կոտրված, այս փուլը մենք այս հանգրվանի ենք, եւ չկա այդ բանը, այդ տարերային այդ ամեն ինչը չկա, այսինքն պիտի շատ ավելի խելամի չեշտադրումներով գնանք առաջ։ Իհարկե, համաձայնեմ, մի գետը սովորաբար ասում են երկու անգամ չեն մտնում։ Այո։ Նույն բանը երկու անգամ չի կարելի կրկնել։ Մենք, բայց նույն նպատակին բազումը փորձեր կարելի անել հասնելու համար։ Եթե չես հասել նպատակին, անընդհատ փորձեր պետք է անես։ Բայց եթե մի բանը արդյունք չի տվել, կրկնելը նշանակում է ոչ չես սովորել։ Սնանք վիճակի։ Մենք պետք է, այո, համաձայնեմ, մեր պետք է մենք եւ մեր քաղաքականության եւ մեր գործողությունների մեջ կոնկրետ շեշտադրումներ փոխենք։ Այո, դուք ճիշտ նկատեցիք, այս մարդիկ իրանց ստամոքսի, իրանց չգիտեմ, գուցե այդ վտանգները պետք է ասեք, այո, կներ ջան, այ թոշակառուներ, ձեզ էս մարդը սովի է մատնում, այս քաղաքությունը տեսեք, սա տեսեք։ Որացել են, այն խոստումները։ Արարատի ժողովուրդ, այդ մի կտոր այդ բանը վերի լավ ող ունենք, այդ պատրաստումա Թուրքին տալու, պատրաստումա, այսինքն մենք այն շեշտադրումներով մի քիչ հնամաշ ինչ-որ բան չկա այս ամենի մեջ։ Կա, կա, եւ մենք պետք է հստակ իմանանք, երբ դա կարողանանք աստիճանաբար, գիտես, հիմա շատ կուտակված բան կա, եւ նրանց կողմից, եւ ընդդիմության, եւ դժգոհողների, եւ մտավորական ինչ-որ լուրջ մարդկանց մասին է խոսած, մտավորական մարդկանց վարկու բարքի, կեցվածքի, փոխադարձ անվստահության կամ կապերի չգոյության, հազար ու մի այսպեսի նստվածներ եւ բաներ կան։ Հիմա ժամանակն է այդ ամբողջից դուրս գալու, աստիճանաբար վերանայելու։ Դրա լավագույն պայմանը կլինի իշխանապողության գործընթացը։ Սովորաբար պետությունները, հասարակությունները նման իրավիճակներից ազատագրվում են երկու ճանապարհով, կամ իշխանապողությամբ, կամ պատերազմով, ուրիշ ճանապարհ չկա ինտերակրման։ Մենք չունենք այլ։ Այդ 2000 ցնցումներից հետո է, որ նոր կրթության հիմքեր են դրվում, նոր փիլիսոփայություն է մշակվում, կամ հինը հղկվում է, հստակեցվում է, ուղումներ են արվում, չգիտեմ, շեշտադրություններ են փոխվում։ Իսկ լճացման, այսպես լճացած ապրու կյանքը բերում է մի վիճակ, երբ ինքն իրեն հեղաշրջման կարիք է առաջանում, այլասերվում է մարդը։ Լավ կյանքը, լավ վիճակը, անհոգ վիճակը, ոչինչի չպարտավորեցնող վիճակը մարդան դարձնում է անտարբեր, իսկ հետագայում նաև օտար։ Օտար, նա անտարբերությունից օտարացում մի կայլ է, նա անտարբեր է հիմա դառնում, հետո սկսում է օտարանալ այդ երկրից, այդ ամեն ինչից։ Հետևաբար մեզ հիմա հարկավոր է, հիմա հարկավոր է
Ամեն ինչ մի կողմ դնել իսկապես, ամեն ինչ մի կողմ դնել, ուշադիր հետևել ինչ է ասվում, ինչ է արվում, և չմտածել միայն, որ միայն ընդդիմության ղեկավարները կարող են հեռաշրջում անել առանց ժողովրդի, և ժողովրդը պետք է մտածի, որ ամեն մեկի մասնակցությունը էական է, ոչ թե այն առումով, որ գիտեք, թիվը շատ լինի, նաև իրենց համար, պայքարի միջով անցնող քաղաքացին, մարդը ուրիշ մարդ է, իսկ որ նստած է կող այն անկյունում և նաև է ուրիշի պայքարին, այդ մարդը ուրիշ մարդ է, մեզ պետք է վերաթարմացում մեր ամբողջ մտածողության, զինանոցի, պայքարի զինանոցի, երկիր ստեղծելու ծրագրերի, այդ ամբողջը լինելու է միայն ու միայն սրանցից ազատվելու, իսկ սրանցից ազատվելու ճանապարհը լինելու է այս հեղաշրջումը, ուրիշ ձև չկա, հիմա իրանք թե՞ս ուր են տանում, հատ բան ունեն, չէ՞, ողորմելի Արարած հովիկ, ինչ այդ Ախազարյան հովիկը, ասում եմ, եթե ժողովրդը աչքաչափով շատ է նոր ընտրությունների, այդ գաղափարը հենց այնպես չի ասում, նա քանի գլխունի ինքնուրույն ընտրության գաղափար նետի ասպարեզ, նորից այդ ասպարեզը նետում նոր ընտրությունների գաղափար, որ աստիճանաբար նորից կասես նես գործընթացները, իրանք զգում են, որ արդեն կասես էլ անհնար է, և նորից կեղծիկ, ընտրակեղծիկներով գան իշխանության, սա է խնդիրը, ուրեմն ոչ մի բանով, բանից չպետք է խաբել, ոչ խոդ նոր բացատրությունը տրված է, իր ինքը ասել է, որ ես ձեզ խաբել եմ, լավ եմ արել, այսպես էլ պետք է լիներ, բայց հելը այսպես այդքան էլ զոհ տվեցի, լավ էլ արեցի, ձեզ էլ խաբեցի, առաջի մեղավորդել է, վերջի մեղավորդել է, առաջի պատասխանատունել է, վերջինել է, ինքը և իր ամբողջ քաղաքական թիմը, ոչ մի ներում զիջում հիմա պետք չի լինի, եթե այս անգամ էլ եղավ, իրանք հիրավում ունեն։ Վերջին դրոշը քիչեց հրապարակի։ Հայաստանի, չէ, ժամանակ, այո, Արցախի դրոշը չի քիչեցի, այո, Հայաստանի։ Չէ, Արցախի դրոշ, Հայաստանի հրապարակի։ Բայց գիտես, չէ՞ որ այդպես չի լինելու, լինելի է։ Ես ուղղակի մտածում եմ, որ պարոն Աբրամյանն է, յուրը վստահ եմ ինքը տեղյակ է, իսկապես այդ Եղեգնաձորի ճանապարհի այդ կենտրոնի դրոշակի։ Բայց ինչ կա Հայաստանի։ Ներեգություն, Արցախի դրոշը նույն Հայաստանի դրոշը չէ, Արցախը նույն Հայաստանը չէ, Արցախի պայքարը նույն Հայաստանի պայքարը չէ, այ ժողովրդի, մի դրոշը իջես տողը, մյուսն էլ քիչեսի, նրանք սրբապիղծ են, նրանց համար դրոշ, ինչ տարբերություն, դրոշ, թուրքական դրոշ կբերեն կկանգնացնեն, գիտես թուրքերը բայրակտարը ինչ է նշանակում, մյուս տարի թուրքիայի դրոշը, բայրակտար բառը գիտես ինչ է նշանակում, դրոշակակիր, բայրակը դրոշ, բայրակտար թուրքերը նշանակում է դրոշակակիր, սրանք Թուրքիայի բայրակտարներն են մեր երկրում։ Շնորհակալություն իմ հյուրներ Հայկազուն Ալբրտյան։